Ամեն տեղ Կարապետյան, մնացած դասարանի աշակերտներն էլ չեն ենթարկվում։ Ես չգիտեմ այս ամենի չի ինչ ընթացքա ունենալու։ Տարքը դասարանում են։ Չեն, ոչ մեկ չկա դասարանում ու դասեն չեն անում։ Դենց էլ պետք է լիներ, ճիշտ է դա։ Պատկերացնում ես դասատուները ոնց են վախեցել։ Հա, Արամյանն էլ։ Հա, որովհետև մտածում եմ թե երեխեքն անկարողանան են։ Ամեն մեկ իր աշխատը սնեկի դուրս դնի փակել ու նստել։ Ich bin nicht